Ես պս արդեն պարոն Հովանեսյանը ներկայացրեց նախատեսումային 905 ու 7 միլիարդ դրամ 2025 թվականի բյուջետային ռեսուրսները 24 թվականի նկատմամբ պատճել են 13.9% կամ շուրջ 114 միլիարդ դրամով, որում աճի տեսանկյունից առաջին դիրքերում են նախ կենսաթոշակային ապահովության ծրագիրը, ճկնաժամային ճկնաժամերի հակազդման եւ արտակարգ իրավիճակների հետեւանքների նվազեցման վերահսմնապատակով առանձին սոցիալական խմբերին տրվող սոցիալական աջակցության ծրագիրը

Պետական ղեկավարականության մոտ 2025 թվականին կշարունակվեն ធիրախային լինել նախ ժողթագրական իրավիճակի բարելավումը։ Այս նպատակով, գիտեք, վերջին 2.5 տարիների ընթացքում եկ անթատ զեկույցների ժամանակ, բյուջեի քննարկումների ժամանակ հոսել են ժողթագրության ռազմավարության մասին եւ պետք է ուրախությամբ ասել, որ վերջերս մենք հաստատեցինք ժողթագրական իրավիճակի բարելավման 2024-40 թվականների ռազմավարությունը, որի տեսլականը Աստեյության բնակչության հավասարակշիր եւ կայուն կառուցվածք ունենալն եմ միտված մարդկային ռեսուրսի երկարաժամկետ զարգացմանը, կյանքի որակի բարձրացմանը եւ նպատակին հասնելու համար իրականացվելու են մի շարք ծրագրեր։ Բնակչության առնապավով խմբերի շրջանամաշխատանքի քաջալերումը խոցելի խմբերի մուտցնակության բարձրացման ուղղությամբ իրականացումը։ Անհրաժեշտ զառաչունի տրամադրումը խոցելի խմբերին հաշմանդամություն ունեցող Անցանց երехаներին կանանց տարեցներին ընտանեկան բռնության եւ տրաֆիկինգի զոհերին հաստատ ակն զբաղության ծրագրերի միջոցառումների իրականացում։ 2025-ին շարունակենք պետք է շարունակենք իրականացնել նաեւ Ղարաբաղից բռնի տեղանված անցանց աջակցության ուղղված ծրագրերը, վերահայնակիցները շարունակեն օգտվել իրենց Հայաստանի Հանրապետության համայնությամբ համանված կառկով նախատեսված սոցիալական աջակիցներից 2025 թվականի բյուջեի շրջանակում նախատեսմու իրականացնել հետեւյալ ծրագրերը։ Ձեռնտիրական վիճակի բալաում ծրագրի համար նախատեսված է հատկացնել շուրջ 80 միլիարդ 88 միլիոն դրամ, որ 2024-ի համաձավել է շուրջ 11.2 միլիարդ դրամով կամ 16.3%-ով։ Կառավարության կողմից առաջիկա 3 ամսվա ընթացքում իհարկե պետք է հաստատենք ժողթակության ռազմավարության ըհ ուրեմն միջոց հարումների ծրագիրը մինչև 2040 թվականը ակնկալվում է որ այս տարիների ընթացքում մենք ունենալու ենք 190-ից ավելի միջոց հարումներ այդ միջոց հարումների հիմնականում մշակված են իրենց ֆինանսական շրջանակներով իրենց արտցունքային շրջանակներով բայց այնու ամենայնիվ պետք է ասել որ այդ քննարկումները մենք հնարավորություն ունենանք արդեն ավելի թիրախային երբ որ այ քննարկենք միջոցառումները այդ ժամանակարթվածում կարողանանք ավելի մանրամասն ծրագրերին անդրադառնալ